Պատմության մեջ այո, առաջին անգամ որ Երուսաղեմից Սուրբ Հարության տոնի օրը, այդ օրը մեր եկեղեցու խաչքավորը գտնվում էր հենց Երուսաղեմում, նա ցանկություն հայտնեց, որ ցանկանում է այնտեղից լույսը բերել լինոց մինտա և այստեղ ժողովուրդը գան իրենց տուն տանել այդ Քրիստոսի հավիճան լույսը։ Եվ մենք էլ մեծ սիրով դիմավորեցինք աղոթքով և վառեցինք մեր կանթերը այդ գրված գրակից և մեր մոմերը։ Մեր հավատացյալները եկան գիշերվա ժամը 4-ին, բայց եկան բոլորը վառեցին իրենց մոմերը և տարան իրենց տուն։ Աստված միշտ մեզ է դեր, դժվարություններ շատ եղավ, բայց Փառք Աստծո հին ու իմաստեղ ենք, մենք էլ գլուսնել մեզ է։ Գեղորությունը հավատացեք շատ մեծ է, հուզվածությունն էլ շատ մեծ է։ Առաջի դեպքը չէր, ես մի քանի անգամ եմ արդեն եղել, բայց ամեն անգամն էլ դա մեծ ոգևորություն է, մեծ հուզվածություն է, մեծ ուզմունք է, որ հավատացեք ամեն անգամ, ոնց որ մի հատ մեծ լիցք է թվակում ամբողջ տարվա համար։ Ես բոլոր մեր տեղացի ժողովրդին խորհուրդ եմ տալիս, կյանքում գոնե մի անգամ այդ բանին ներկայանան։ Հրաշքին, որը պետք է ամեն մարդ, ով որ դեմքին խաչ է հանում, պետք է բան անպայման տենա, դա հրաշք է, որնոր պետք անպայման մարդ տեսնի։ Ժողովուրդ ջան, Քրիստոս հարյալ իմերելոց, մեզ և ձեզ մեզ ավելիս։